Այսօր շատ նշանակալից օր է մեզ համար։ Բացվել է Երևանի պետական բժշկական համալսարանի միասնական ախտորոշիչ լաբորատոր կենտրոնը։ Նպատակը այս կենտրոնի եղել է այնպես, որ 3 համալսարանական հիվանդանոցներից, Միքայելյան վիրաբուժության կենտրոնի, Հերացի հիվանդանոցից թիվ 1 և Մուրացան մանկական հիվանդանոցից բոլոր հետազոտությունները հավաքվեն և արվեն մի տեղում։ Նաև նպատակ ունեինք, որպեսզի մեր ապագա սերունդի համար, մեր ապագա լաբորատոր մասնագետների և բժիշկների համար այստեղ նաև ձևավորեինք կլինիկական լաբորատոր ախտորոշման ամբիոնը, որպեսզի ստեղծենք այսպիսի հսկայական բազա, հա, հագեցված նորագույն սարքավորումներով, այսպիսի բազա, որտեղ կան շատ-շատ բազմազան հետազոտություններ և մեր ուսանողները, արձինատրները կկարողանան տեսնել այսքան նմուշ և այսքան հետազոտություն մի տեղում։ Այստեղ չեն գալիս պացիենտներ, չեն հանձնում արյուն, այսինքն իրեն առաքելությունը միայն հանդիսանում է նրանում, որ այստեղ գալիս են հետազոտություն։ Մենք չենք առնչվում պացիենտի հետ, այլ առնչվում ենք բազմազան հետազոտությունների հետ։ Ունենք նորություն, ՊՇՌ լաբորատորիայի ստեղծում, ունենք նորություն բակտերիոլոգիչսկի անալիզատոր, այսինքն բացի դասական մանրէաբանական մեթոդից կարող ենք նաև անել ապարատային հետազոտություն և դեռ ունենալու ենք շատ ու շատ նորություններ։